Քաղավիացիայի կոմիտեն նախատեսվում է վերակազմակերպել, որ կառույցը գործունեության ընթացքում կարողանա շահույթ գեներացնել, ապահովել ինքնաբավություն։ Գործադիրը հավանություն տվեց Քաղավիացիայի միջազգային կազմակերպության ICAO-ի հետ պայմանագիր կնքելու թույլտվություն տալու նախագծին, հատկացվեց 321 միլիոն դրամ։ Ակնհայտ է, որ մենք այս ոլորտում շատ բուռն փոփոխություններ են տեղի ունենում 2017 թվականի համեմատ նաև Հայաստանից դեպի Եվրամիություն ուղևորահոսքերը 580%-ով աճել են։ Ես նշանակում եմ, որ դեպի Եվրամիություն պետք է լայնորեն զարգացնենք ավիափոխադրումները եւ ոչ միայն դեպի Եվրամիություն, բայց այն փաստը, որ մենք գտնվում ենք Եվրամիության հետ մեր ավիաընկերությունները լիարժեք այդ շուկայից օգտվելու որոշակի սահմանափակումներ ունեն, կրկին էլի ստանդարտի պատճառով։ Ավիացիոն անվտանգություն ասելով պետք է հասկանանք այն ավիացիոն անվտանգությունը, որը ժամանակակից ստանդարտով սահմանված է։ Նախորդ տարի 48 ավիաընկերություններ Հայաստանից 70 ուղղություններով թռիչքներ են իրականացրել, ավելացել է նաև ուղևորահոսքը, խոսքը 5.7 միլիոն ուղևորի մասին է։ Անցած տարի մոտ 10 նոր ուղղությամբ են թռիչքներ իրականացվել, այս տարի եւս կան նոր ուղղությունների վերաբերյալ պայմանավորվածություններ։ Երկար սպասված ուղղություն ունենք առաջիկայում, որի մեկնարկը կտանք, խոսքը Երևան-Լոնդոն, Երևան ուղղության մասին է, արդեն հայտարարություն կա։ Ղազախստանի գործընկերների հետ երկար ժամանակ աշխատում էինք դեպի Ղազախստան ուղիղ չվերթներ ունենալու ուղղությամբ, պիտի ասեմ, որ արդեն միանգամից մեկից ավել ավիաընկերություններ են հայտարարել եւ ամսաթվեր կան ֆիքսած եւ տոմսերի վաճառք կա ֆիքսած, դեպի Բրյուսել առաջիկայում նոր թռիչք կմեկնարկի, դեպի Նիդերլանդներ ուղղությամբ նոր թռիչքներ կմեկնարկեն, քննարկում ենք Շիրակ օդանավականի պոտենցիալը ավելի մեծ ծավալով օգտագործելու։ Վարչապետի խոսքով պատմական հնարավորություն է, որ Հայաստանը կատարի ավիացիոն հաբ դառնալու քայլը։ Նրա դիտարկման բարակ զարգացած երկրների հաջողության հիմքում սկզբունքային մոտեցում է։ Խոստովանել են, որ որոշ ոլորտներում գիտելիքի պակաս ունեն, հրավիրել են փորձառու խորհրդատուների եւ առաջատար ընկերությունների։ Ինչի՞ է մեզ այդքան դժվար, որ խոստովանել, որ մենք ինչ-որ բան չգիտենք։ Ես հասկանում եմ նաև այն պատճառով, որ երբ որ մենք խոստովանենք, ասենք օրինակ երկրի վարչապետը կամ նախարարը խոստովանի, որ ինչ-որ բան չգիտի, 100 տեղից կասեն, այս ինչ խայտա, ոնց ինչ-որ բան չգիտի, բայց այդ ոնց է տեղ նստած, ինչի է տեղ նստած։ Չէ՞ որ տեղ նստած նախկինում բոլորը ամեն ինչ իմացել են։ Ասենք Պլուտարքոսի հայացքով գնացել եկել են, որովհետև իրանք ամեն ինչ գիտեն։ Այսօր այս կետին ենք, որովհետև մենք անդադ խոստովանել ենք, մենք Սոկրատեսի հետևորդն ենք։ Մենք գիտենք, որ ոչինչ չգիտենք։ Եվ պետք է գնանք այս տրամաբանության մեջ։ Ահա թե ինչու է ըստ վարչապետի կրթությունը կառավարության համար ռազմավարությունների ռազմավարությունը։ Մենք այսպես վերաբերվել ենք նաև ակնհայտ աքսիոմատիկ բաների, այդ թվում Ղարաբաղի կոնֆլիկտին։ Ակնհայտ աքսիոմատիկ բանի։ Այո, մենք մտել ենք այնտեղ, որը տաբու է, չի կարելի հարց տալ դրա մասին։ Չէր կարելի հարց տալ դրա մասին։ Բայց այսօր սա Հայաստանի Հանրապետությունում դարձել է նորմալ քաղաքական դիսկուրս եւ սա առաջընթացի անխուսափելի ճանապարհը, որ մենք մեզ հարց տանք, լավ, այս ոնց եղավ։ Ինչի է այս մի բանը տենց եղել, ինչի է 46 թվին այս տեղեություն, ինչի է 65 թվին այս տեղի ունեցել, ինչի է 73 թվին այս տեղի ունեցել։ Մենք այդ հարցերը միջև չտանք եւ չխոստովանենք, որ այդ հարցերը պետքա պատասխան ունենան։ Վարչապետի խոսքով պետք է հնարավորություն ունենալ միջազգային շուկայում մրցունակ վարձատրություն ապահովել եւ աշխարհի բարձր մակարդակի մասնագետների հրավիրել, որպեսզի նրանք աշխատեն Հայաստանում Հայաստանի համար։ Առկա ընթացակարգային խոչընդոտները թույլ չեն տվել իրականացնել նման փոփոխություններ։ Աբսուրդ է, որ ասենք միջև 21-րդ դար կարա որևէ մեկի մտքով անցնի, որ օթաչուն կարա բանում ծխի։ Այդ ինչա կոչվում։ Խցիկում կարա ծխի։ Ինչ ա եղել որ։ Կարա թևնե պատոհանից հանի sense դնի։ Բայց հասկանում եք, որ մեկ ասում ես, հա լավ, բանը չի, հասկացանք, ծխում այլի։ Լավ, հասկացանք, մի սարքեք ստեղ բանը, Կոպենհագենն է, ինչն է։ ICAO-ի ստանդարտին են համապատասխանեցվում նաև ճամփորդական բոլոր փաստաթղթերը։ Նախատեսվում է 16 տարին լրացած անձանց համար նույնականացման քարտ ունենալը դարձնել պարտադիր։ ID ունենալու դեպքում միայն կտրվի կենսաչափական հանձնագիր։ 6-ից 16 տարեկանների համար նախատեսվել է կամ արտահայտությամբ նույնականացման քարտ ունենալու հնարավորություն։ Մինչև 6 տարեկանների դեպքում անձը հաստատող փաստաթուղթը կդիտարկվի ծննդյան վկայականը։ Օտարերկրացիների, փախստականների եւ քաղաքացիություն չունեցող անձանց համար բոլոր փաստաթղթերը եւս դարձնում են կենսաչափական, այսինքն կենսաչափական տվյալներ
ենք ներդնում։ Նիկոլ Փաշինյանի խոսքով այն պահից, երբ կենսաչափական անձնագրերը Հայաստանում կսկսեն թողարկվել, պետք է Զվարթնոցում եւ սահմանային անցման բոլոր կետերում ունենալ անկոնտակտ անցման հնարավորություն։ Համակարգը ըստ նրա հնարավոր է ընդլայնել նաեւ այլ երկրներում, եթե երկկողմ պայմանագրերով երկրները համաձայնեն բազաների փոխանակման։ Համակարգի ներդրումը ըստ վարչապետի էական դեր կունենա Եվրամիության հետ վիզաների ազատականացման գործընթացում։ Կենսաչափական անձնագրի կարևոր առանձնահատկություններից մեկն է, որ նրա կեղծման հավանականությունները տասնյակ անգամներով նվազում է, ինչը նշանակում է, որ երկրները կենսաչափական անձնագրեր կրողների պարագայում կարող են գրեթե վստահ լինել, որ գործ ունեն այն մարդու հետ, ով պատկերված է անձնագրի մեջ։ Կշարունակվի աջակցությունը անասնաբուծության ճյուղում խոշոր ներդրումային ծրագրերին։ Խոսքը վերաբերում է 2022-ի կառավարության որոշմանը։ Եթե սահմանամերձ հատվածում նվազագույնը 500 միլիոն ներդրում է, մյուս հատվածներում 1 միլիարդ դրամ եւ ավելի կապիտալ ծախսերի 40%-ով վերադարձ է կատարվում։ Մինչև 26 թվականի դեկտեմբերի 30-ը հնարավորություն ենք տալիս, որ եթե կլինեն նոր նախաձեռնություններ, նոր ներդրումներ, գան այս ծրագրով ուրեմն մասնակցեն, իսկ արդեն մյուս ծրագիրը, որը հնարավորություն է տալիս օրինակ խելացի անասնական ունել 1000 եւ ավել գլխի համար, դա արդեն 27 թվականի ուրեմն հունվարի 1-ից կմտնի ուժի մեջ։ Պետք է ծախսերը լինեն անկանխիկ միանշանակ։ Ոչ մեկ չի կարա գա ասի հորս արև 1 միլիարդ ներդրում եմ արել։ Այդ 1 միլիարդ ներդրումը իմ պահանջն է։ Որ պահին ես ուզեցի ասի բերեք այդ 1 միլիարդ ներդրումը, բանկային համակարգով այդ դրամի շրջանառությունը ցույց տվեք, պետքա հատիկ ու ոչ պլյուս մինուս կարա լինի 500,000 դրամ 1 միլիոն, այդ 1 միլիարդի մեջ։ Եթե որևէ տեղով այս հաշվարկը չեղավ, ուրեմն խնդրեմ կա։ Մնացած դեպքերում մենք աշխատող մարդկանց պետքա բան անենք, աջակցենք։ Վարչապետի համոզմամբ, որտեղ ջանք չկա, չի կարելի խրախուսել ջանքի բացակայությունը եւ չի կարելի չխրախուսել ջանքը, հասկանալով, որ երբեմն ձախողումներ կարող են լինել։ Եռում է մեր ավիացիոն շուկան։ Դա մի բանի արդյունքում, որ մենք անդադ ջանք ենք գործադրել, սխալվել ենք ել ենք ջանք գործադրել, սխալվել ենք ել ենք ջանք գործադրել։ Եթե մենք հանկարծ հանձնվեինք, Զվարթնոց օդանավականը այսօր էլ էր լինելու 3 հատ օդանավ կանգնած, երկուսի պագրիշկեն նստած։ Չեք հիշում այդ տեսարանները, որ գալիս ենք ասում ենք մենակ այդ տեսարանը արդեն բան էր, էլի, այտենց մխկտոց էր մարդու գալիս, որ լավ չա, այս ինչի համար այս օդանավակայանը։ Նույնն էլ հիմա տեղի է ունենում գյուղատնտեսության ոլորտում եւ ես շատ ուրախ եմ, շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր ջանքը դնում են։ Վարչապետը ներկայացրեց շահութահարկի հավաքագրման տվյալները, նշելով, որ 2026-ի ապրիլի 20-ի դրությամբ այն կազմել է 265.8 միլիարդ դրամ, զգալի աճ արձանագրելով նախորդ տարիների համեմատ։ Նա հիշեցրեց, որ 2018 թվականի հեղափոխությունից հետո շահութահարկի դրույքաչափը 20%-ից նվազեցվել է 18%-ի։ 2017 թվականի համեմատ շահութահարկը ավելա 5.4 անգամ կամ 444%-ով։ Աճը ըստ Նիկոլ Փաշինյանի պայմանավորված է նրանով, որ նախկինում առկա ստվերային շրջանառության մի մասը դուրս է բերվել մուտք գործել պետբյուջե։ Հաջորդ գործոնը տնտեսական ակտիվության ընդլայնումն է։ Ըստ վարչապետի 2018-ից սկսած Հայաստանում արձանագրվել է ինչպես համաշխարհային, այնպես էլ ԵՏՄ միջին ցուցանիշից բարձր տնտեսական աճ էր։ Մայա Խաչատրյան, լուրեր։